Բարի երեկո եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկ կարոպեներին առաջարկում եմ դիտել։ Անհավանական միրական Կապուտակ գեղեցկուհու հմայքները արդեն անվճար։ Սևանի ափին քաղաքային բարձրակարգ լողափերը հաճելիորեն զարմացրել ու հիացրել են հանգստացողներին։ Ինչպես կառավարել, պահպանել, շահագործել ու բարելավել բնակֆոնդը, քանի ընտանիք է բնակարանի սպասում Շիրակի ամենամեծ համայնքում ու երբ են իրականանալու ախորյանցիների հույսերը, քաղաքաշինության նախարար Նախուրյանում էր։ Ինչ ձևաչափով է ընտրությունների գնալու քաղաքական կոալիցիան, որոշումը հայտնի կլինի Աշնանը։ Բանակցել թե չբանակցել, արդյոք ՀԱԿ ընդդիմություն երկխոսությունը ողջունում են ընդդիմադիր մյուս միավորումները։ Շախմատը դպրոցում պարտադիր առարկա, ուսուցիչներ թե մարզիչներ, ովքեր են սովորեցնելու երեխաներին արագ մտածել, տրամաբանել ու ճիշտ որոշում կայացնել։ Ապագա պատմաբանները պատմական հայրենիքում, անին այսօր էլ կանչում, գերում և իրավերակներին տեր կանգնելու պատգամ է տալիս յուրաքանչյուր հայի։ Եթե Ադրբեջանը ռազմական գործողություն սկսի, ապա պետք է պատրաստ լինի այն վարել նաև սեփական տարածքում, ասել է Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալը, իսկ Բաքվում նեղսրտել են, տարածք վերադարձնելու սկզբունքն էլ քանդվեց, Կազանից հետո դառնացել է Մամեդյարովը։ Քաղաքային տապից փրկվելու գեղեցիկ արևայրուք ունենալու և պարզապես լավ ժամանցի նորացված ու ամենակարևորը անվճար հանգստավայր Սևանում։ Քաղաքային բարձրակարգ երկու լողափերը հաճելիորեն զարմացրել ու նաև հիացրել են հանգստացողներին։ Լողափերը բարեկարգելու և այցելուների հարմարավետ հանգստի անվճար պայմաններ ստեղծելու հանձնարարականը Հանրապետության նախագահինն էր, երկրի ղեկավարն այսօր Գեղարքունիքի մարզաշխատանքային այցի շրջանակում եղավ նաև հանրային լողափերում, որոնք օրական կարող են սպասարկել մինչև 1000 այցելուի։ Նախագահ Սարգսյանը շրջել ու ծանոթացել է լողափերի տարածքում իրականացված աշխատանքներին։ Լճի մակարդակի բարձրացման հետ կապված անշարժ գույքի ապամոնտաժման, անտառամաքրման ու ենթակառուցվածքների տեղափոխման աշխատանքների մասին Սերժ Սարգսյանը հենց տեղում խոսել է ոլորտի պատասխանատուների հետ ու տվել նոր հանձնարարականներ։ Երկրի ղեկավարի ուշադրությունից դուրս չեն մնացել նաև մարզի սոցիալ-տնտեսական խնդիրները։ Սևան Լճաշեն ճանապարհի Սևան Մարտունի գետապ վերանորոգվող հատվածն է, որը ջրի մակարդակի բարձրացման հետևանքով դարձել էր անանցանելի։ Հանրապետության նախագահի հանձնարարականով և պետբյուջեի ֆինանսավորմամբ ճանապարհի ջրածածկ հատվածներում կատարվել են ապապաշտպան միջոցառումներ։ 3400 մետր երկարությամբ տեղադրվել են մետաղյա արգելափակոսներ, որոնք ճանապարհը նորոգող տեղամասի աշխեքի խոսքով դեռ երկար կդիմանան։ Հիմա տեղադրվում է խաչային հիմքը, որից հետո կասֆալտապատում ճանապարհը։ Նախինում իհարկե գործող ճանապարհ էր, բայց արդեն նախանցած տարի արդեն ջրի տակ էր անցնում ճանապարհը։ Ճանապարհը շահագործման կհանձնվի հուլիսի վերջի օգոստոսի սկզբի միջակայքում։ Հարգելի հանգստացողներ, լողանալիս լողանշանները միացեք։ Հանգստի համար բոլոր հարմարություններով այս բարեկարգ լողափը բոլորովին էլ մասնավոր չէ։ Այն Սևանի նախկին քաղաքային լողափն է, որը բարեկարգվել է նախագահ Սարգսյանի հանձնարարականով։ Հանրային օգտագործման է տրամադրվել ևս մեկ տարածք թերակղզու հատվածում։ Երկրի ղեկավարը շրջեց և ծանոթացավ համար 1 և համար 2 լողափերում իրականացված աշխատանքներին։ Հանրային երկու լողափերը ստեղծվել են բնակչության հանգիստն արդյունավետ կազմակերպելու համար։ Բացի սննդից, մյուս բոլոր ծառայություններն այստեղ լինելու են անվճար, սկսած շվաքարաններից մինչև ավտոկայանատեղի։ Տարի սկզբին դեռևս այս հանձնարարականը մենք ստացանք Հանրապետության նախագահից, որպեսզի ափեր ձևավորենք և այնպիսի ռեժիմներ սահմանենք, որպեսզի կարգ ու կանոն պահպանվի, սպասարկում լինի։ Այդ բոլոր խնդիրները լուծված են, այն ինչ որ դուք տեսնում եք, շվաքարաններ, տապչաններ, բոլոր հանգստի կետեր, ինչպես նաև խաղահրապարակ երեխաների համար, բոլորը նախատեսված է անվճար և մեր խնդրանքը նաև, որպեսզի մեր ազգաբնակչությունը կարգ ու կանոն պահպանվի։ Նախարարի խոսքով լողափերի կազմակերպման ու կահավորման նպատակով կառավարության պահոստային ֆոնդից հատկացվել է 66 միլիոն դրամ։ Կողք կողքի տեղադրված արգելանիշեր, վիոզուգարաններ և հանդերձարաններ։ Հանրային լողափերում կա այն ամենն, ինչ անհրաժեշտ է հանգիստը հարմարավետ կազմակերպելու համար։ Պայմաններից առաջին հանգստացողներն արդեն տպավորված են։ Հոյակապ սարկածա, իրոք շատ լավ, տեսել եմ, զարմացել եմ։ Շատ լավ։ Ինձ թվաց Սևանում չեմ, ուրիշ տեղ եմ գտնվում։ Զուգահաններ մի հատ հեռու եղել է, բայց սես բանը չի էլ, անվտանգությունը բանը, սա նոր է։ Հիմա լավ են սարկել, ավազը լցրել են, նորմալ պայմանները, հանդերձարանները, զուգահանը, ամեն ինչ նորմալ պայմաններ են ստեղծել։ Очень приятно, что сделали для местных хотя бы один бесплатный хороший с цивильными условиями пляж։
Հանրային լողափերում կան նաև բուժօգնության ու փրկարար ծառայության կետեր, որոնք կոհոգան հանգստացողների առողջության և անվտանգության խնդիրները։ Անպայման գիշեր զոր սեզոնի մինչև սեպտեմբերի կեսեր վերջերը հերթապահությունը լինելու է։ Երկու կետով հերթապահություն 6 աշխատակիցների կողմից, որը բավարար է տվյալ տարածքում մարդկանց անվտանգությունն ապահովելու համար։ Ընդհանուր առմամբ հանրային երկու օրինակելի լողափերում օրական հանգիստը կարող անցկացնել մինչև 2000 մարդ։ Այսուհետև նաև մեր Կապուտաչիա Սևանում հնարավոր է հանգիստն անցկացնել, ինչպես ասում են, բարձր մակարդակով։ Հանրային լողափերը նախկինում էլ բնակչության համար եղել են անվճար, սակայն ոչ այսքան բարեկարգ, մաքուր ու անվտանգ։ Մնում է միայն պահպանել այն, ինչ ստեղծվել է արժանավայել հանգիստ անցկացնելու համար։ Սևանի լճի դնապապանական հարցերի պատասխանատուների հետ նախագահ Սերժ Սարգսյանը տեղում անցկացրեց աշխատանքային քննարկում ու տվեց նոր հանձնարարականներ։ Նոր հանձնարարականը դա ապամերձ տարածքների, անշարժ գույքի, անտարածածկ տարածքների մաքրման գրաֆիկի, նոր գրաֆիկի կազմումն է, որը պետք է ապահովի առաջիկա 2 տարում այդ տարածքների վերջնական մաքրման աշխատանքները։ Հանրային լողափեր են կառուցվել նաև Նորատուս ու Շորժագյուղի հարակից տարածքներում։ Նշված լողափերում ևս կապահովի դեպի լիճ բնակչության անարգել մուտքն ու անվճար հանգիստը։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Շիրակի մարզի գյուղական բնակավայրերում գյուղապետերի ներկայացրած ցուցակների համաձայն հաշվառված է 547 ընտանիք, միայն 182-ը Ախուրյանում, 282 ընտանիք հաշվառված է 10 և ավելի անոթևան ունեցող 11 գյուղերում։ 10-ից պակաս անոթևան ընտանիք ունեցող գյուղերում հաշվառված է ընդամենը 110 ընտանիք։ Այս տարի Շիրակի մարզում իրականացվում է 1,985,000,000 դրամի շինարարական աշխատանք, մարզի ամենամեծ համայնքում ընթացող շինարարական աշխատանքներին հետևելու նպատակով այսօր Ախուրյանում էր քաղաքաշինության նախարարը, որտեղ ընթանում է 3 բազմաբնակարան շենքի շինարարություն։ 2012-ին Glendale Hills-ը գյուղում ավարտին կհասցնի 105 բնակարան։ Ախուրյանում հաշվառված 182 անոթևան ընտանիքների փաստաթղթային փաթեթների ուսումնասիրության ժամանակ 64 ընտանիք ճանաչվել է պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի շահառու, 21 փաթեթ մերժվել է, 97-ը գտնվում է ուսումնասիրության փուլում։ Դրա հետ մեկտեղ 2011-ին նախատեսվում է Շիրակի մարզում ավարտին հասցնել 10 և ավելի անոթևան ընտանիք ունեցող 11 գյուղերում 2, 3, 4 և 5 սենյականոց բնակելի տուն ստանալու համար հաշվառված 230 ընտանիքի փաստաթղթային փաթեթի ուսումնասիրության գործընթացը, որի արդյունքն էլ կորոշի այդ համայնքներում իրականացվող բնակարանային շինարարության ծավալը։ Շիրակի մարզի գյուղական համայնքներում հաշվառված ևս 108 ընտանիքի փաստաթղթային փաթեթների ուսումնասիրությունը նախատեսվում է անդրադառնալ 2012-ին։ Հանրապետության նախագահի վարչապետի հանձնարարությամբ գերխնդիրներից մեկն է բնակչյանը բնակարանով ապահովելու հարցը։ Իմ հորդորմամբ Glendale Hills ընկերությունը պայմանագիր է կնքել մասնագիտական կառույցների հետ, հիմնականում առաջնայինը դնելով սեսմիկ շինարարության վրա։ Շինարարական աշխատանքների որակի հետ կապված առայժմ խնդիրներ չունենք, ես կարող եմ ասել, որ որակով է կատարվում։ Եվ բնականաբար ամեն ինչ կտանենք, որ որակով և ժամանակին բնակարանները հասնենք մեր բնակիչներին։ Հայաստանում բազմաբնակարան բնակ ֆոնդի կառավարման պահպանման ու շահագործման խնդիրներն այսօր քննարկվել են կառավարությունում, նիստավորել է վարչապետը։ Քննարկվել է բնակ ֆոնդի շահագործման բարելավման հնգամյա ռազմավարական ծրագրի նախագիծը։ Ներկայացվել են բարեփոխումների հիմնական սկզբունքները, ինչպես նաև ծրագրի իրականացման ուղղություններն ու մեխանիզմները։ Ներկայացված փաստաթղթի առնչությամբ քննարկման մասնակիցներն արտահայտել են իրենց դիտարկումներն ու տեսակետները։ Ներդրումների համար Հայաստանը տարեստարի դառնում է ավելի գրավիչ երկիր, համոզված է հայրենիքում հաջողակ գործարար սփյուռքահայ Վահագն Հովնանյանը։ Ըստ նրա, սակայն ներդրումային դաշտի բարելավմանը խանգարում է մենաշնորների գոյությունը, ինչը խոչընդոտում է մեր երկրում փոքր ու միջին բիզնեսի զարգացմանը։ Պատգամավոր Մանվել Բադեյանի կարծիքով ներդրումային միջավայրի բարելավմանը խանգարում են մեր երկրի աշխարհագրական դիրքը, հարևանների կողմից շրջափակված լինելն ու փոքր շուկա ունենալը։ Վահագն Հովնանյանի խոսքով նոր զարգացող տնտեսություն ունեցող Հայաստանը ներդրումների համար հետաքրքիր է այնքանով, որ այստեղ նոր արտադրություններ կարելի է հիմնել։ Ըստ նրա, սփյուռքահայերը լավ գիտեն, թե որ գործարար մտահաղացումները կարող են այստեղ հաջողել։ Պարզապես պետք է ներդրումների համար բարելավել վարչարարությունն ու ճիշտ օրենքներ ընդունել։ Սփյուռքահայ գործարարը հաջողության հասնելու իր բանաձևն ունի։ Պետք է էթիկով աշխատես։ Եթե սկսես զուրումուր ձևերով աշխատել, կփռնես ձևով։ Ոչ էդ սխալ դեղ գինա, անադենը ուրիշի տուն գսկսիս զարայել, պետք է որ շիտակ աշխատիս, որ շիտակ ճամփող հաջողիս։
Նախաքննական մարմնի առաջնային նպատակը տասամավան դեպքերի լիարժեք բացահայտումն է ու մեղավորների գործողություններին քրեա իրավական գնահատական տալը, հայտարարել է մարտի 1-ի քրեական գործով քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանը։ Նա վստահեցրել է, որ այդ ուղղությամբ ակտիվ քնչական գործողությունները շարունակվում են։ Հարցաքննվել է ևս 100 ՎԿ, հետազոտվել են համացանցում տեղադրված տեսանյութերը, նոր փորձաքննություններ են նշանակվել։ Քնչական խմբի ղեկավարը լրագրողների հետ հանդիպմանն անդրադարձել է նաև մարտի 1-ի զոհերի հարազատների այն պնդումներին, թե առ այսօր չի ճանաչվել իրենց հարազատների կյանքի իրավունքի խախտումը։ Վահագն Հարությունյանը շեշտել է, որ այդ իրավունքի խախտումն արձանագրվել է այն պահից, երբ նրանց հարազատները ճանաչվել են բուժողի իրավահաջորդներ։ Դեռևս 2008 թվականին 10 մահացած 10 անձանց հարազատները ճանաչել են բուժողի իրավահաջորդներ, այսինքն նույնն է ճանաչվել է բուժող, ճանաչվել են մահացածները, տուժողները, իսկ նրանք իրահաջորդներ։ Այսինքն, քրեական գործի նախաքննության ընթացքում այն պահից, երբ որ նախաքննական մարմինը տվյալ դեպքում հատուկ քնչական ծառայություն, այս գործի քննությունն իրականացնող նախաքննական մարմինը որոշում է կայացրել այդ անձանց տուժողի իրահաջորդ ճանաչելու մասին, այդ պահից իսկ նախաքննական մարմինը արդեն իսկ ընդունել է նրանց կյանքի իրավունքի խախտման փաստը։ Այսօր արտգործնախարարն Ալբանդյանն աշխատանքային այցով եղել է Վրաստանում եւ բանակցել իր պաշտոնակից Գլիգոլ Վաշաձեի հետ։ Կողմերը գողունակություն են հայտնել պարբերական շփումների կապակցությամբ, ինչեր հնարավորություն է ընձեռում հետևել երկու երկրների ղեկավարների մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին։ Մեր երկրների միջև հարաբերությունները անկախության վերականգնումից ի վեր այսքան ակտիվ եւ օրինակելի չեն եղել, ասել է Վաշաձեն։ Բանակցությունների օրակարգում էին նաև վիրահայության հուզող խնդիրներն ու դրանց լուծման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Նախարարները մասնավորապես քննարկել են իրավապայմանագրային դաշտի կատարելագործման, սահմանային անցակետերի ընթացակարգերի պարզեցման, տրանսպորտային փոխադրումների հեշտացման, էներգետիկ համագործակցության առնչվող հարցեր, հայ-վրացական սահմանի սահմանազատման գործընթացի խնդիրներ։ Էդվարդ Նալբանդյանն իր վրացի պաշտոնակցին ներկայացրել է Կազանում կայացած գագաթնաժողովի արդյունքները։ Նալբանդյանը հանդիպել է նաև հայ համայնքի ներկայացուցիչների հետ, ներկայացրել Վաշաձեի հետ իր հանդիպման արդյունքները, Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական խնդիրներն ու զարգացումները։ Հայրենիքի համար նահատակվածների ու անհետ կորածների հիշատակի օրվա կապակցությամբ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հունիսի 29-ին այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղկեպսակ դրել անհետ կորած ազատամարտիկների հուշարձանին։ Միջոցառմանը մասնակցել են Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազան, ազգային ժողովի խոսնակ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արա Հարությունյանը, պաշտոնատար Այլանդին, հյուրեր Հայաստանից ու արտերկրից։ Հայաստանում անհայտ կորած ազատամարտիկների հարազատները, մարտական ընկերներն ու մտերիմները պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հետ միասին այցելել են Եռաբլուր Պանթեոն և հարգանքի տուրք մատուցել անհետ կորած ազատամարտիկների հուշակոթողի առաջ։ Այնուհետև հուշ ցերեկույթ է կազմակերպել կամերային երաժշտության տանը։ Չկա որ գիտե մի ողջախոհ ազնվորություն, որը որ պատերազմը երադարձի խաղաղություն, բայց յուրաքանչյուր ժողովրդի համար լինում են պահեր, երբ որ պատերազմը վճռական է դառնում, պատերազմը պարտադրված է լինում և այդ պատերազմը բարձրացնում է նրա ժողովրդի արժանապատվությունը, պատերազմի միջոցով կարողանում է պահպանել, պայքարել ազատության համար, պահպանել անկախությունը և ապահովել ժողովրդի հետագա զարգացումը։ Պաշտպանության նախարարը վստահեցրել է, որ իր ղեկավարած հանձնաժողովը միջազգային կազմակերպությունների միջոցով հետևողական աշխատանք է տանում անհետ կորածների ճակատագիրը պարզելու և հայրենիք նրանց վերադարձի հնարավորությունն ապահովելու համար։ Եվս մեկ արձագանք Կազանյան հանդիպմանը, Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդիարովը հայտարարել է, թե հայկական կողմը հանդես է եղել խաղաղ կարգավորմանը հակասող առաջարկներով։ Ըստ նրան, նախկինում հնչեցված 6 առաջարկներից մեկը հայկական զորքերի դուրսբերումն էր Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքներից, մեջբերումն ըստ ռեգնում գործակալության։ Այդ սկզբունքն էլ արդեն քանդվեց, այդ է պատճառը, որ քննարկումները մեզ համար մեծ կարևորություն ունեին։ Մի կողմից մենք շարունակում ենք բանակցությունները հանուն տարածաշրջանային խաղաղության և կայունության։ Չի կարելի ասել, թե Հայաստանն էլ նույնը չի ուզում։ Մյուս կողմից Երևանն իր տեսակետն ունի այդ պրոցեսների վերաբերյալ, ասել է Մամեդիարովը։
Ադրբեջանի տրամադրության տակ եղած հակաօդային պաշտպանության ռուսաստանյան S-300 զենիթահարթիրային համալիրը ոչնչով չի ազդելու հայ-ադրբեջանական ռազմական փոխդասավորվածության վրա, հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալը։ Դավիթ Տոնոյանը Ազատություն ռադիոկայանին ասել է, որ բուն ռազմական տեսանկյունից այդ համալիրը չի սպառնում Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի անվտանգությանը, այն պարզ պատճառով, որ դա հակաօդային պաշտպանության համալիր է և կրում է պաշտպանական բնույթ։ Ինչ վերաբերում է օրինակ Ադրբեջանի կողմից հավանական ռազմական գործողությունների վերսկսմանը, ապա այդ դեպքում կարծում եմ Ադրբեջանը պետք է պատրաստ լինի ռազմական գործողությունները վարել նաև սեփական